Այ ձեզ, այ ձեզ։ Մենեջերը այստեղ է, նայեցեք, նկարահանում է։ Մենեջերը այստեղ։ Մի րոպե։ Մենեջերը այստեղ։ Մենեջեր թատրոնի։ Հա, ինչ որ մեկը որ պատասխանատու է լեզվի։ Տեսնում եմ, ասեք։ Լրիվ ռուսերենով է ձեզ մոտ։ Ու ինձ ասենք որպես հայ Հայաստանի քաղաքացի ես եմ ասում։ Մենք Հայաստանում ենք ապրում, Ռուսաստանում չենք ապրում։ Մեր ռուսական թատրոն։ Հա, թող հայերեն թարգմանվի, տարբեր լեզուներով, ուզբեկերեն։ Ոնց թարգմանվի։ Դե մենք- Այսինքն խաղա։ Դե սովետը, չէ, չէ, չէ։ Հա։ Դուրսը դրած է ռուսերեն։ Հա։ Ու ձեր գովազդը ամենտեղ դրվում է ձեր թատրոնի։ Այո։ Նաև ես է գնում պոկում եմ, կպցնում, որտեղ մենակ ռուսերեն է։ Ու դա թշնամական երկիր է։ Այսինքն Ղարաբաղ երկու չի լինի։ Թող ուկրաիներեն դրվի, բայց հայերեն դա պետք է լինի։ Լավ, այդ հարցերով երևի բա մեզ հետ խոսեք, էլի։ Բա ում հետ խոսեմ։ Տնօրենի հետ, Ո՞վ է եթե ձեր կուզեք։ Մեր տնօրենը մեր տնօրենն է, Սուրեն Շավերդյանը, Դե թող որը փոխեն, հեսա խի ռուսերեն։ Այսինքն թող Հարգելի, սա ներկայացնում։ ռուսական թատրոն Հա, բան չեմ է։ ասել, բայց մենք Հայաստանում ենք, թող թարգման այդ թշնամական երկիր է Ռուսաստանը։ Ո՞վ է, ում համար է թշնամական։ Ոնց Ղարաբաղը ով արեց, պատմությունից դուք գիտեք, չէ՞։ Ցեղասպանությունը ով արեց։ Ես խնդրում եմ։ Դա ռասիստական երկիր է։ Որը, չէ, մենք Հայաստանում ենք, հա թող մեջ չխաղան, հարգելի։ Բայց էսի Հայաստանը, այստեղ Դուք կարող եք առաջարկ անել։ Արել է, ամեն ինչ արվել է, YouTube-ներ էլ արվել, լիքը բաներ։ Հա թող սովորեն մասնավոր, սովետ չկա նախկին, չի լինելու։ Էսի Հայաստանն է, Եվրոպա, ՆԱՏՕ, Ես Հայաստանը հասկանում եմ ձեզ, դուք կարող եք Հա, առաջարկ անել, ձեզ հա, էլ բարև ձեզ։ Իմ համար նվաստացնում է որպես հայ այս ռասիստական, ռասիզմը, այս ամբողջ քաղաքում այս գովազդը որ դրվում է։ Ինձ որպես հայ նվաստացնում Իսկ է։ չի նվաստացնում, որ Թուրքիայից ապրանք են բերում, ստեղ առնում են, հագնում են։ Եվ, Եվ և չի նվաստացնում։ Դե թող չանեն։ Դե թող չանեն։ Դե թող չանեն։ Բա հիմա դուք եկել եք մեզ ասում եք Նա մշակույթի Ռուսաստանից, բայց մասին, ինչ, չէ, նա այսօր առևտուր է, ավելի վատ։ Չէ, Ռուսաստանից էլ են անում, բայց Ռուսաստան թշնամի երկիր է։ Թուրքիան մեր վրա ինչ։ Հարգելի, հա, Թուրքիան թշնամի երկիր չի։ Նայեք, սենց ասեմ ձեզ։ Եթե մենք Ռուսիա հետ ենք լինում, Թուրքիա միշտ է ռուսները մեր վրա ֆաս տվել, ռուս իշխանությունը։ Ու այդ է ռասիզմը։ Թուրքիան ով փրկեց։ Թուրքիան, չէ, էսի պրոպագանդա, իրանց գովազդը, խնդրում։ Դուք որ խփում եք, դուք որ խփում եք, չեմ, հա, պետական թատրոն, հայ ուրախ եմ, էսի Հայաստանի հողը։ Ես դեմ եմ իրանց այդ դուրսը, թող դրեն հայերեն, անգլերեն, ուկրաիներեն, բայց ոչ թե ռուսերեն։ Ռուսաստանում եթե դուք դրեն հայերեն, այդքան պրոպագանդա, հայկական Նայեք, թատրոն։ ձեր ձայնը կլսվի այն դեպքում, երբ որ դուք դա կբարձրաձայնեք վերին ատյաններում։ Մենք ինչ կարող ենք անել։ Չէ, Մենք կարող ենք զուտ փոխանցել ձեր կարծիքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հələ էսի հարց է, այս թատրոնը մենակ թատրոն մշակույթով է զբաղվում, թե կողքից էլ ինչ որ չեկիստական բան։ Բոլոր ռուսական օբյեկտների մեծ մասը, բոլոր ռուսական մշակույթների մեծ մասը ագենտուրայի ցանց է։ Սա աշխարհում ես չեմ ասում դուք եք։ Միգուցե, maybe, baby։ Ես շատ զգուշ եմ խոսում, որ ինչ որ բաներ չլինի։ Իմ հայտարարությունները ես դե շատ սիրում հարգում եմ։ Որտեղից եք եկել ներողություն։ Երևան, հա դու սա ապրել եմ Եվրոպա։